Բարև ձեզ։ Տեսնենք միացողներ լինում են, մի երկու բառ խոսանք։ Շատ լավ։ Բարև ձեզ, հարգելի բարեկամներ։ Այսօր առաջի անգամ վերջապես ժամանակ գտա ուղի եթեր մտնելու իմ աշխատասենյակից։ Վերջի ուղի եթերը մինչև այստեղ գալիս էր եղել ու ուզում եմ խոսել մի քանի կարևոր հարցերի մասին, որոնց թերևս անդրադարձել եմ իմ Facebook-յան գրառումներում, բայց ուզում եմ որոշակի պարզաբանումներ տալ բանավոր։ Ուրեմն, հավանաբար սկսենք պետական բյուջեի միջոցների բաշխումից։ Ճիշտն ասած, ես իհարկե գիտեի մինչև այստեղ գալը, որ եղել են որոշակի անարդյունավետ բաշխումներ, բայց իմ համար իհարկե էլի անակնկալներ եղան, երբ որ մանրամասն ուսումնասիրեցի, պարզվեց, որ մեր ես ճակերտներով էի գրում, ոչ այնքան հարուստ բյուջեն առողջապահական մասով, փաստորեն բավական հարուստ հատկացումները արել մի այնպիսի ծառայության համար, որը իհարկե շատ լավ կլներ, որ մենք կարողանայինք մեզ թույլ տալ, բայց այս պայմաններում այդքան էլ ճիշտ չի, երբ որ մենք կարիք ունենք ավելի կարևոր ծախսերի, խոսքը առողջարանային բուժման մասին է։ Պարզվում է, որ մեր պետական բյուջեով մենք ունենք առողջարանային բուժում որոշակի խմբերի մարդկանց համար, և դրանք շատ փոքր թվեր չեն։ Ես արդեն կարողացել եմ դուրս բերել մոտ 0.5 միլիարդ դրամի չափով առողջարանային ծախսեր, մի քիչ շատ ասացի, երևի 450 միլիոնի չափով, իհարկե որոնց մի մասը արդեն բաշխված և վճարված է։ Հիմա ես որոշում պետք է ընդունեմ իմ թիմի հետ այստեղ, դրա հետակա ճակատագրի շուրջ, մենք ամենայն հավանականությամբ դրանց մեծ մասը կկրճատենք և կվերաբաշխենք ավելի կյանք փրկող ծառայությունների վրա, որովհետև երբ որ մենք խնդիր ունենք կյանք փրկող ծառայությունների թեր ֆինանսավորման, մենք իհարկե մենք չենք կարող մեզ թույլ տալ առողջարանային բուժում, չնայած որ ասում եմ, դա իհարկե ցանկալի կլներ, որ և մենք կարողանայինք միջոցներ հատկացնել թե կյանք փրկող ծառայություններին, թե առողջարանային բուժմանը, ինչը ցավոք սրտե այսօր չեն կարող, վաղը հույսով եմ, որ մենք այնքան զարգացած պետություն ու առողջապահական համակարգ ունենանք, որ կկարողանանք նաև դա ապահովել, բայց այսօր ցավոք սրտի մենք պետքա որոշումներ ընդունենք գերակայությունների մասով, և ես օրինակ համարում եմ, որ դա շատ անարդյունավետ ծախս է եղել ու դա պետքա վերականգնվի բյուջե և նոր բաշխում կատարվի։ Այդ մեկ, երկրորդ մասով ուրեմն շատ հետևողական եմ լինելու, որ առողջապահության նախարարության և դրա ենթակա կառույցների բոլոր թափուր հաստիկները անպայման համալրվեն օրենքի տարին և ոգուն համապատասխան, և ոչ մի ծանոթ, բարեկամ, ընկերուհի, քավոր, սանիկ հարաբերություններ ոչ մի կերպ չխոչընդոտեն և չազդեն այդ որոշումների վրա։ Ես այդ իմ կողմից ամեն ինչ դրա համար անելու եմ։ Ուրեմն հաջորդը դա պետական կառավարման մեր մասով, այսքան կներեք, առողջապահության նախարարության ու էլի իր ենթակա հիմնարկների մասով գնումներին է վերաբերում, և որ պետության կարիքների համար բազմաթիվ գնումներ են արվում, սկսած դեղորայքից, վերջացրած տնտեսական պարագաներով, սնունդով և այլն, էլի շատ հետևողական եմ լինելու, որ ոչ մի դեպքում, ոչ մի խնամի ծանոթ, բարեկամական կապեր դրա վրա չազդեն, ինչը կբերի գների, ինչը թույլ չի տա գների արհեստական բարձրացում և ատկատների տարատեսակ, երբ որ մատակարարները ատկատ են տալիս գնումը կազմակերպող կազմակերպության ղեկավարին կամ ինչ-որ պաշտոնատար անձանց։ Դրա համար ես նույնիսկ հատուկ էլեկտրոնային հասցե եմ բացել և խնդրել եմ, որ եթե նման որևէ երևույթ եղել է կամ կլինի, անպայման այդ նամակով, այդ հասցեով ինձ գրեն, այդ հասցեին անձամբ ես եմ կարդում, և ես հիմնավոր կասկածների դեպքում միանշանակ ընթացք եմ տալու, դա վերաբերում է նաև առողջապահական պետական տեսչության ստուգումներին, դեղերի մասով մեր գործակալությանը և լիցենզավորման գործակալությանը, ցանկացած դեպքում, երբ որ կլինի հիմնավոր կասկած, որ ձեզ
ներքաշում են որևէ կոռուպցիոն գործարքի մեջ, ինչ որ գումարներ են պահանջում, շորթում, անպայման գրում եք ինձ այդ հարցով, ես այդ հարցով զբաղվում եմ անձամբ։ Հաջորդը, իհարկե խնդիրները շատ-շատ են մեր ոլորտում, ես եթե օրինակ ցույց տամ իմ, ձեզ ուզում եմ ցույց տալ իմ task list-ը, որ տեսնեք, նայեք, որ հասկանաք ինչքան բանով կա, ինչքան բան կա զբաղվելու, նայեք, ես իմ, տեսնեք, այս ամեն մեկի մեջ այսքան գրած է, թե ինչով պետք է զբաղվեմ։ Շատ-շատ խնդիրներ կա, որոնցով հատ-հատ զբաղվում ենք։ Հիմա երկու լուր ունեմ հայտնելու, այսօր արդեն շրջանառության ուղարկեցինք դեղերի, դեղատոմսով դուրս գրման, որոշման մասնակի հետաձգման նախագիծը, որով փաստացի մենք մինչև մյուս տարվա մայիսի 1-ը կհետաձգենք դեղերի դեղատոմսով դուրս գրումը, բացի իհարկե անտիբիոտիկների, ինչպես արդեն նշել եմ, որտեղ անտիբիոտիկների մասով մենք ավելի զգուշ պետք է լինենք ու դրանց չարաշահումը կասեցնենք թեկուզ և թերի գործող կառավարության որոշումով։ Հուսով եմ բժշկական անձնակազմը և նաև մեր հարգարժան քաղաքացիները ըմբռնումով կմոտենան դրան, բայց միևնույն ժամանակ մաքսիմալ կհետևեն այդ որոշման պահպանմանը, իսկ մյուս դեղերի մասով մենք ձեռնարկենք լայն քննարկումներ, որոնք ի վերջո կբերեն մի այնպիսի կարգավորման, որ գոնե բոլորի համար քիչ թե շատ ընդունելի կլինի։ Դեղերի մասով շատ այլ հարցերով ենք զբաղվում, սկսած զուգահեռ ներմուծումների խթանումով, քննարկումներ են արդեն գնում ԱՀ-ից ազատման մասով, ինչը իհարկե չեմ կարծում, որ հենց այսօր ու վաղը կամ կլինի, բայց ամեն դեպքում մենք այդ ուղղությամբ գնում ենք, այսինքն գների, դեղերի գների մասով զբաղվում ենք։ Մի հատ լավ լուրել ունեմ բուժաշխատողների համար, ավելի շուտ բժշկական հաստատությունների ղեկավարների կամ փոքր կլինիկաների համար, մենք այսօր երկարատև քննարկումներից հետո էլեկտրոնային առողջապահության օպերատորի հետ եկանք այն եզրահանգման, որ կլինիկական մասով ներդրումը էլեկտրոնային առողջապահությամբ հետաձգում ենք, այսինքն այն, որ հունիսի 1-ից պետք է մարդիկ արդեն իրենց բոլոր պացիենտների կլինիկական տվյալները մուտքագրեին էլեկտրոնային առողջապահության համակարգ, դա տեղի չի ունենա մի քանի պատճառներով, նախ դա լոգիստիկ առումով, այսինքն ֆիզիկապես հնարավոր չէ լինելու ամեն դեպքում և պարտադրանքով նման սիստեմները ներդնելը սխալ է, և երկրորդում մենք ունենք մեծ օրենսդրական բաց, այսինքն ոչ մի պարտավորություն, նորմատիվ իրավական ակտ, օրենք, կառավարության որոշում կամ նախարարի հրաման չկար, որով կպարտադրեր, որ որևէ բուժհաստատություն մուտքագրեր պացիենտի կլինիկական տվյալները էլեկտրոնային առողջապահության համակարգի։ Այսինքն այս ընթացքը մենք օգտագործելու ենք և վերանայելու ներդրման ժամանակացույցը, թե ով, երբ և ինչ տվյալներ պետք է մուտքագրի, քան որ էլեկտրոնային առողջապահությունը չեմ կարծում, որ կլինի մեկը, որ կհերքի, որ դա պետք է մեզ, մեր երկրին, ինչու՞ չէ նաև բուժհաստատություններին, բայց մենք ներդրման մասով այլ բազմաթիվ խնդիրներ ունենք լուծելու, գումարած դրան խնդիր ունենք լուծելու օրենսդրական մասով, որպեսզի այն լինի ամբողջապես իրավաբանորեն հիմնավորված և ամրագրված մեր օրենսդրության մեջ, նաև մի գուցե կլինեն վերանայումներ ֆինանսավորման մասով, դրա ֆինանսական մասով, թե ինչքան է դա արժանալու բուժհաստատությունների համար, ինչ կարգի գործակիցներով է հաշվարկվելու, որովհետև բողոքներ կային նաև այդ մասով։ Երևի էլի շատ-շատ բաներ կա ասելու, որտև ծավալը աշխատանքի կատաստրոֆիկ շատ մեծ է, այնքան մեծ, որ ես հիմա դեռ երևի մի կես ժամ էլ կմնամ այստեղ, նոր կգնամ տուն, որ էլի առավոտյան ինին գամ, մի փոքր ուզում եք, քան եթե չեմ ձանձրացնի, ցույց տամ սենյակս, ինչպես ընդունված է, այս նախարարի ընդունարանն է, այս մեր նախարարությունն է ընդհանրապես, ես մենակ եմ հիմա ստեղ, այս մեր միջանցքն է, այս ընդունարանն է, սա մեր, պտեսնենք ստեղ լույս կա, այս մեր հանդիպումների սրահն է,
Հա, ուզում եմ անգամից ասել, որ 1000 ներողություն եմ խնդրում։ Այս մեր ցույց տամ, լավ, այդ ներողությունը վերջում կխնդրեմ։ Այս հանգստի սենյակն է, որից մենք չենք կարողանում օգտվել, քանի որ ժամանակ չի լինում սրանքի խոհանոց ու սանհանգույց։ Ուրեմն ներողություն խնդրում բոլոր նրանցից, ում նամակներին չեմ կարողանում պատասխանել, ֆիզիկապես, պարզապես վիճակի չեմ։ Եթե ունեք խնդիրներ առողջապահական համակարգի հետ կապված, զանգահարում եք մեր թեժգից, այն աշխատում է շատ լավ։ Հիմա ասեմ թեժգծի համարը, չեմ էլ հիշում իրականում, մի րոպե, այո, 8003։ Պարզապես ֆիզիկապես չեմ կարողանում պատասխանել նամակներին, ներողություն եմ խնդրում։ Այն մասով, որ ասացի կոռուպցիոն սկանդալների մասով, պարզապես խնդրում եմ նամակ գրել մանրամասներով, մենք կզբաղվենք, ընթաց կտանք։ Այսքանը, շնորհակալություն, առողջ եղեք, մի հիվանդացեք, և բոլորիս բարի գիշեր։